Մեր ծրագրում, մեր քարոզարշավի ընթացքում ես ամենից շատ կարևորելու եմ Հայաստանի եւ Արցախի անվտանգության խնդիրը։ Դրա մեջ լինելու են եւ ահազանգեր, եւ առաջարկներ, եւ նաեւ լուծումներ։ Մենք խորությամբ գնահատում ենք անվտանգության այն միջավայրը, որը գոյություն ունի Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շուրջը եւ այն սպառնալիքները, որոնք որ կան, եւ դրան շուրջը համապատասխան պլանավորում են իրականացնում մեր երկրի անվտանգությունը բարձր մակարդակի պահելու համար։ Խոսելով անվտանգության մասին, հարգելի գործընկերներ, ուզում եմ հատուկ ընդգծել, որ միայն բանակը չէ, որ միայն զինված ուժերը չեն, որ հիմք են կազմում անվտանգությանը։ Դերևս դա այսօր մեր ամենաանվտանգ եւ ամենակայացված համակարգն է։ Վերջին տարիների ընթացքում մեր զինված ուժերի գործունեությունը բարձրացել է ռազմավարական մակարդակի, մենք կարողացել ենք զինված ուժերի նկատմամբ քաղաքացիական վերահսկողության էլեմենտները կատարելագործենք քաղաքացիական վերահսկողության ժողովրդավարական խնդիրներ եւ նաեւ հասարակական խնդիրներ, ընդ որում այդ վերահսկողության մեջ մեծ դերակատարություն են ունեցել հենց պաշտպանության նախարարի ենթակա վերահսկողական ծառայությունները, որոնք էլ ճիշտ գնահատականներ են տվել բանակի գործունեությանը, եւ եթե եղել են բացահայտումներ, ապա 90%-ից ավելին կատարվել է հենց բանակի ենթակա վերահսկողական ծառայությունների կողմից։ Մնացած ծառայությունները, եթե մեզ աջակցել են ընթացքում, մենք դրա համար շնորհակալ ենք եղել։ Բարձրացել է բանակ ժողովի կապը, եւ այդ ամենն արտահայտվել է 2014-15 թվականների եւ հատկապես 16 թվականների մեր ամբողջ գործունեության ընթացքում։ Մեր ժողովրդի համախմբմամբ եւ հատկապես մեր մարտական ընկերների գործողություններով, եւ ուզում եմ այսօրը հենց շնորհակալություն հայտնել մեր բոլոր մարտական ընկերներին, նրանց շուրջը ձևավորված հասարակական կազմակերպություններին, ովքեր այսօր էլ մեզ հետ են եւ մեր հետ միասին են կիսելու այն բոլոր խնդիրները, որ մենք մեր առջև դրել ենք։ Անկասկած, անվտանգությունը բանակի հենց թիկունքն է առաջին հերթին, մեր տնտեսության վիճակը, մեր քաղաքացիների բարեկեցությունը, արտագաղթի տեմպերը, մեր հասարակության դրամատուրգությունները։ Պետության անվտանգության ապահովման հարցում կարևոր դերակատարություն ունեն ագրեսիայի դիվագրավման մի քանի ոլորտներ։ Դա երկրի տնտեսության վիճակն է, հատկապես բնակչության գաղափարական պատրաստությունն է, եւ ռազմահայրենասիրական եւ հայրենասիրական դաստիարակության վիճակը, որի ուղղությամբ կարծում եմ, որ հենց մեր ներսում մենք բավականին լուրջ աշխատանք ունենք իրականացնելու։ Երկրի ներքին քաղաքականությունն է, արտաքին քաղաքականությունն է, կրթության եւ գիտության հնարավորությունների օգտագործումն է զինված ուժերի նպատակով, որոնք էլ հենց մաս են կազմում պաշտպանական քաղաքականության։ Ես մի քանի անգամ ասել եւ այսօր էլ կրկնում եմ, որ այս մոդելով, այս համակարգով մեր առաջընթացի ռեսուրսները արդեն իսկ սպառվել են, մեզ պետք է նոր տնտեսական քաղաքականություն, նոր արտաքին քաղաքականություն, նոր մտածելակերպ, նոր ներհասարակական հարաբերություններ, ընդհանուր առմամբ նոր քաղաքական եւ նոր պետական վերնախավ։ Միայն այդպես մենք կարող ենք բարձրացնել մեր անվտանգության աստիճանը։ Ըստ էության, մենք նոր մշակույթի ձևավորման կողմնակից ենք, որտեղ քաղաքական էլիտաներ, ասենք թե քաղաքական թիմերի պարբերաբար մեկը մյուսին փոփոխությամբ, մեկը մյուսի և դրականի և բացասականի վրա հենվելով կարող են վստահություն ձեռբերել ժողովրդի մոտ և միջոցառումներ ձեռնարկել մեր երկիրը առաջընթաց ապահովելու համար։ Այդ առումով մենք ունենք բավականին լուրջ թիմ, որոնք որ իրականացնելու են ոլորտային ռազմավարական վերանայումներ, և դրա շրջանակներում կազմվելու են համապատասխան ծրագրեր, որը մենք ընդհանուր համաժողովի ժամանակ մենք ձեզ կներկայացնենք։ Ես հասկանում եմ, որ այս ճանապարհը մեզ համար, մեր թիմագիցների համար հեշտ չի լինելու է շատ մեծ դիմադրություն,
դրա վառ ապացույցը արդեն այսօր կա, այն արշավը, որ սկսվել է մեր դաշինքի առաջին անդամների, անձամբ իմ նկատմամբ, և որի մեջ ներգրաված են տարբեր քաղաքական գործիչներ, լրատվական միջոցներ, անհատներ, նաև ամբողջական կուսակցություններ և դաշինքներ։ Իհարկե միամտություն է կարծել, որ այս ամենը մենք չենք հաշվարկել և չենք կախատեսել և համապատասխան միջոցառումներ չենք ձեռնարկել։ Եվ այս պահին օգտվելով առիթից ես ուզում եմ նաև իմ շնորհակալությունը հայտնել իմ բոլոր այն գործընկերներին, ովքեր որ այսօր թե կառավարման համակարգի մաս են կազմում, թե հասարակության մեջ են, իրենց կշրադատված, հավասարակշռված և նաև անկողմնակալ գնահատականների վերաբերյալ։ Մենք անում ենք մեր գործը, իսկ հակահարվածները անկասկած մեր մոտից լինելու են, պլանավորվելու են, ընդ որում միշտ դրանք լինելու են փաստարկված և բամբասանքի մակարդակից հեռու։